Գիտեք ինչ, պես կարծում եմ, ոչ թե բանացովը պիտի փոխվի, նախ մեր ժողովուրդը պիտի փոխվի, մեզ արժանի մեկին ընտրենք, ու այդ դեպքում ամեն ինչ լավ կլինի, մենք պիտի դառնանք առաստված ու կարծում եմ ամեն ինչ լավ կլինի։ Ում եք տեսնում վարչապետ Նիկոլ Փաշինյանին որպես փոխարինող։ Ոչ մեկին։ Իսկ ինչ է կարծում, բանակցողին փոխելով արդյոք իրավիճակը կփոխվի օգուտ մեզ։ Ընթացքը ժամանակը ցույց կտա, ոնց ասես, որ բանակցենք Երևան։ Նիկոլը մնալու է միշտ վարչապետ։ Ինչու եք այդպես կարծում։ Որովհետև իր այ հիմիկվա քաղաքականությունը դա ցույց է տալիս։ Իսկ բանակցողին փոխելով հնարավոր է իրավիճակը փոխելի օգնել։ Ոչ, ոչ, ոչ։ Եթե դուք 90-ականներից պատմություն իմանաք, պայմանագրեր իմանաք, ստորագրած փաստաթղթեր իմանաք, այդ հարցին չեք տա։ Դու գիտեք կարևորը։ Այո։ Ավելի խելացի մի մարդ։ Իսկ բանակցողին փոխելով արդյոք իրավիճակը օգուտ մեզ կփոխվի։ Բնականաբար։ Ինչու է։ Ամեն ինչ մարդից է գախված։ Ինչ է կարծում, վարչապետ Նիկոլ Փաշինյանին ով կփոխարինի։ Չեմ կարող կարծում եմ։ Իսկ ըստ ձեզ բանակցողին փոխելով արդյոք կարգավիճակ կփոխվի, ինչ կփոխվի օգուտ մեզ։ Չեմ կարող։ Չգիտեմ, չէ։ Շատ եմ մտածում, բայց ոչ մի բան չեմ հասկանում, ես ինչ եք կատարում։ Ամեն դեպքում ցանկանում եք, որ փոփոխություն տեղի ունենա։ Ցանկանում եմ, որ Հայաստանը ուժեղանա։ Եվ չեմ կարող ասել։ Փորձեք դուք երիտասարդ, դուք հասկանաք։ Մենք չենք հասկանում արդեն ինչա կատարվում։ Ոչ մեկի։ Իսկ բանակցողին փոխելով ինչ է կարծում, երբ բանակցողը փոխվի ինչ է կարծում, կփոխվի իրավիճակը օգուտ մեզ։ Իսկ ցնա ոչ չի փոխվի, ոչինչ։ Ինչ է կարծում։ Դե։ Չգիտեմ։ Չգիտեմ։ Դեռ երևի տեխնացու չկա։ Դեռևս։ Իսկ ինչ է կարծում, բանակցողին փոխելով արդյոք որևէ բան կփոխվի օգուտ մեզ։ Չեմ կարծում, որ որևէ բան փոխվի բանակցողից։ Չգիտեմ։ Ցանկացածին։ Բացի Նիկոլից։ Ես ոչ մեկին չեմ ուզում տեսնել ու լսել, ոչ մեկին։ Ո՞ւմ եք տեսնում վարչապետ Նիկոլ Փաշինյանին որպես փոխարինող։ Ոչ մեկին։ Չկա, դեռևս ես այդքան քաղաքական գործիչների մեջ չեմ հանդիպել արժանի մեկին, ով կարող է ոչ նաև ոչ Նիկոլ Փաշինյան, ինչ եմ ասում, նա արժանի է, մնացածը չէ։ Իրենից սկսած ոչ մեկին չեմ տեսնում այդ պաշտոնին։ Իսկ ինչ եք կարծում, բանակցողին փոխելով արդյոք իրավիճակը կփոխվի ի օգուտ մեզ։ Գիտեք ինչ, պես կարծում եմ, ոչ թե բանակցողը պիտի փոխվի, նախ մեր ժողովուրդը պիտի փոխվի, մեզ արժանի մեկին ընտրենք, ու այդ դեպքում ամեն ինչ լավ կլինի, մենք պիտի դառնանք առաստված ու կարծում եմ ամեն ինչ լավ կլինի։ Ես առազում ինչ չեմ տեսնում։ Իսկ բանակցողին փոխելու դեպքում, հա, իրավիճակը օգուտ մեզ կփոխվի թե ոչ։ Ոչ, չէ, բանը չի փոխվի։ Չէ, դեռ նոր կան, պիտի բանակցեն, հա, իրանք։ Դեռ նոր կան, բանակցելու են իրենք։ Ես չեմ կարծում։ Աշխարհ քաղաքական բաները մտիք է չբանակցողից է կապ չունի։ Պետությունն է, պետությունը իրան ամեն ինչով, ստատուսներով, օրգաններով առաջ է գնում։ Ես եք տեղ մի իրան հանի Քոչարյանի դեր խոսքի էլի, չնայած դու պատարված բան է։ Դե ինչ է փոխվելու։ Երլի պետի ով զենաս է, ահաս է, բանը։ Գիտես ես ով եմ, ում մարդն եմ, հա, այդ մի բանը գոնե լավացել էլ, մնացածն է լավ է լինել, մի կանաց։